ԵՊՀ սահմանադրական իրավունքի ամբիոնի վարիչ, իրավագիտության դոկտոր պրոֆեսոր Գևորգ Դանիելյանը կյանքի ուսուցիչ համարում է իր դասախոս Վոլոդիա Նազարյանին։ Մեր կյանքի առաջընթացը պայմանավորում է բարոյական և կրոնական ոլորտների կայացմամբ։ Դժվարին իրավիճակում հայտնվելիս դիմում է Աստծուն, ապավինում իրերի ընթացքին և սեփական փորձառությանը։ Կյանքի ամենատպավորիչ պահը առաջնեկի ծնունդն է։ Շողակատ հեռուստանկերության եթերում օր 6-րդն է։ Եվ մեր տաղավարում այսօր հյուրընկալել ենք իրավաբանական գիտությունների դոկտոր Գևորգ Դանիելյանին։ Ողջույն ձեզ, պարոն Դանիելյան։ Ողջույն։ Համաձայն Հայաստանի Հանրապետության սահմանադրության եկեղեցին անջատ է պետությունից և ընդհանրապես կրոնական կազմակերպությունները անջատ են պետական կառույցներից։ Անկեղծ ասած, ես երբ միշտ կարդում էի այս դրույթը, ինձ համար պետություն հասկացությունը ավելի լայն էր, այն իմաստով, որ պետությունը ընդգրկում էր ոչ միայն պետական իշխանական կառույցները, այլ նաև հասարակական կառույցները, ի վերջո ամբողջ ժողովուրդը, որ իր պետական կառույցներն է ձևավորում։ Եվ այս դրույթի, այս ձևակերպան մեջ մի փոքր վտանգավոր բան էի տեսնում, պետությունը անջատ է եկեղեցուց, ասել է, թե երկրի բնակչությունը կտրված է այն կառույցից, որը աստվածային կառույց է, այսինքն Աստծուց է կտրված, եթե այսպես ձևակերպում անենք։ Սա կարծեմ ֆրանսիական սահմանադրության դրույթն է եղել, որ մենք ժամանակի ընթացքում նախորդ սահմանադրությունից վերցրել էինք, և այնտեղ բնականաբար ժամանակին այդ սահմանադրագետները, որ ձևակերպել են այդ դրույթը, վստահաբար հասկացել են ինչ են գրում։ Ես կուզեի մի փոքր անդրադարձ ունենայինք, թե ինչ է նշանակում այս տարանջատումը, և ընդհանրապես պետություն ասելով արդյոք մենք համաձայն մեր սահմանադրության հենց նկատի ունենք այդ լայն հասկացությունը, թե ավելի նեղ նկատի ունենք իշխանությունների։ Շատ բարի։ Դուք ճիշտ նկատեցիք, որ յուրաքանչյուր եզրույթ, յուրաքանչյուր ուսմունք իր ձևավորման պահին ունենում է մի հստակ բովանդակություն, որը հետագա էվոլյուցիայի ընթացքում այն ամենայնիվ ենթարկում է փոփոխության։ Եվ եթե անգամ իր ձևավորման պահին կարող է և ողջամիտ և խելամիտ այդ պահի համար հարիր, այդ պահին հարիր խնդիրները լուծում, հետագայի համար, եթե դա չվերաիմաստավորվի, լուրջ տարընթերցում կառաջանա, խեղաթյուրում կառաջանա և իհարկե կբերի բազում այլ հարցեր, որոնց պատասխանը մենք այդպես էլ չենք ունենա, եթե մնանք նույն հարթության վրա և փորձենք դոգմատիկ պատկերացնել այն ձևակերպումները, այն դրույթները, որոնք իրենց ժամանակին միանշանակ արդարացրել են։ Պետք է ասեմ, որ ընդհանրապես բաժանում, տարանջատում այս եզրույթը սահմանադրությունը մի քանի անգամ է օգտագործում։ Դա ասենք օգտագործում է իշխանությունների նաև բաժանման, իշխանության ճյուղերի բաժանման տեսանկյունից, և եթե համադրենք այս հարցադրումը նաև կրոնական կազմակերպություն պետության փոխհարաբերության հետ, պետք է պատկերացնենք, ուրեմ դասական իմաստով, մաքուր իմաստով իշխանությունների բաժանում, բայց իշխանությունների բաժանումը չի կարող լինել դասական իմաստով մաքուր, դա կբերի ուղղակի պետականության կործանման։ Բնականոն պետության գործնեությունը չի կարող երաշխավորվել։ Բաժաման իմաստը նա չի, որ այս պետության ճյուղերը յուրաքանչյուր ինքնուրույն, առանց որևէ համագործակցության, առանց որևէ փոխադարձ ծրագրերի, ասպես ասեմ, համամասնության բերելու գործեն։ Իրարից անկախ, միմյանցից բացարձակապես անկախ, որևէ ներգործություն չունենա, և պատական չի, որ իշխանությունների բաժանման տեսությունը նաև ենթադրում է հակակշիռներ, որ պետք է հավասարակշռված լինի այս բաժանումը, որ չստացվի այնպես, որ մի, ասենք, իշխանության ճյուղը կարողանա ունենալ գերակայություն մյուսների նկատմամբ։ Հիմա բնականաբար կարելի է նաև ասել, որ համանման իրավիճակ է, ինչ-որ միտեղ ոչ նույնությամբ, պետության կրոնական կազմակերպությունների հետ փոխհարաբերություններում։ Եվ վերջին զարգացումները, հայտարարությունները նաև քաղաքական գործիչներին, իմ մոտ առնվազն առաջացնում մտավախություն այն կտրվածքով, որ կամ իրենք համարժեք չեն պատկերացնում այս ինստիտուտը, և փորձում են իրենց քաղաքական ուղղակի համոզմունքներին կամ տվյալ իրավիճակից ձենելով դիրքորոշմանը համապատասխանեցնել, որը չափազանց վտանգավոր է, կամ իսկապես չեն էլ իմանում, թե ինչ է իրենից ներկայացնում պետություն և կրոնական կազմակերպության տարանջատվածությունը։
Եթե մենք այսպես պետք է մտածենք, որ ցանկացած հարցի առնչությամբ չպետք է եկեղեցին որևէ կերպ միջամտի, ապա մենք պետք է շատ ավելի առաջ գնայինք այս դեպքում եւ ոչ թե սահմանափակվենք ինչու մի քաղաքապետի ընտրությամբ քաղաքի ավականո կողմից, չգիտեմ, նիստանել չանելու, այդ այլ ավելի գլոբալ հարցեր վերցնենք, ասենք ընդհանրապես ցեղասպանության հետ կապված հարցը, որը աշխարհիկ հարց է եւ կրոնական կարծես թե ենթատեքստ ունի այնքանով որքանով իրենք են պատկերացնում, այդ դեպքում ինչ է եկեղեցի միջամտում եւ կարծիք հայտնում է հարցում։ Եվ շատ այլ հարցերի շուրջը եւ ինչ է նշանակում քաղաքական կյանքին իրենք ներգործելու կամ ընդհանրապես մասնակցելու իրավունք ունենախ, օրենսդրությունալ ճանապարհով է գնացել, շատ ավելի խելամտության ճանապարհով է գնացել եւ դուք իհարկե տեղակեք, որ խղճի ազատության եւ կրոնական կազմակերպությունների մասին օրենքը առանց որևէ վերապահումների 18-րդ հոդվածը նկատի ունեմ եւ եկեղեցու անդամներին եւ սպասավորներին տվել է լիարժեք հնարավորություն մասնակցելու քաղաքական կյանքին, որևէ վերապահում չկա։ Ավելի լայն լիազորություններ են տված, քան այսօր եկեղեցին փորձում է երբևիցե օգտվել, այսինքն նույն վերցնենք վերջերս ընդունված ընտրական օրենսգիրքը նախընտրական քարոշության վերաբերյալ 19-րդ հոդվածը, սահմանափակում է պաշտոնյաների, որոշ պաշտոնյաների նախընտրական քարոշություն իրականացնելը որոշակի ասենք իրավիճակներում, ժամկետներում եւ այլն, բայց բացարձակապես որևէ սահմանափակում չկա եկեղեցու առնչությամբ եւ ընդհանրապես կրոնական կազմակերպությունները, սա չի նշանակում, որ խրախուսվում է նրանց մասնակցությունը, իրենց քաղաքականության շրջանակներում, գործնական շրջանակներում կորոշեն ինչ չափով, բայց եթե քայլ է արվում ուզդապետքա քննադատվի իբրև թե օրինականության տեսանկյունից, սա արդեն մի փոքր մտահոգի չէ, այլ ուղղակի կարծիք հայտնել, թե որքանով է նպատակահարմար, դա իրենց տեսակետը կլինի ոչ ավելին, բայց այս քննադատությունը չպետք է վերածվի իբրև թե երևույթը օրինախախտում կամ անգամ սահմանադրականության խախտում դիտարկելը, սա շատ հեռու կարող է տանել եւ արդյունքներն են ինձ համար անկանխատեսել են, որտեղ եթե մենք սա համարում ենք իրավաչափ այս կարգի դատողությունները, մենք պետք է պատրաստ լինենք, որ հետագա զարգացումներում արդեն իրավաչափ կարող են դիտարկվել այնպիսի դատողություններ, որոնք ընդհանրապես հանգեցնեն ոչ թե պարզապես պետության կրոնական կազմակերպությունների տարանջատվածությանը, այլ եկեղեցու անդամների եւ սպասավորների տարական սամդրական իրավունքների ոտնահարմանը։ Պարոն Դանիելյան, երբ մենք դիտարկում ենք Սուրբ Գիրքը եւ ընդհանրապես մեր եկեղեցու վարդապետությունը, հատկապես իրավունքի արդարադատության, իշխանությունների տարանջատվածության եւ այս դիտանկյունից մենք շատ հստակ տեսնում ենք, որ խոսքը աշխարհիկ եւ հոգեվոր իշխանությունների տարանջատման մասին է, այն էլ նպատակը մեկն է՝ հասարակությանը տանել դեպի, այսպես կրոնական բառամթերքով ասած, հանգիստ, նավահանգիստ տանել, խաղաղ նավահանգիստ տանել։ Հնարավոր է իշխանության որևիցե մի կառույցի մարմնի կողմից որևիցե մի քաղաքականության իրականացում, որը կարող է ոտնարել մարդու արժանապատվությունը, երկրում հաստատել, ասենք, անարդարության որոշակի իրավիճակ, ի վերջո նաև պետականության կորստի տանող քաղաքականություն կարող է որթեգրվել, իհարկե չտա Աստված, որ այդպիսի բան լինի։ Հիմա այստեղ եկեղեցին, եկեղեցու սպասավոր անելիք չունի։ Բնականաբար ունի, բայց դա քննիր ինչումն է, մի փոքր էվոլյուցիան ուսումնասիրենք այս առնչությամբ հայ առաքելական Սուրբ Եկեղեցու կարգավիճակի եւ գործառույթների տեսանկյունից եւ հասկանանք բոլոր այն գնահատականները, այդ թվում նաեւ քաղաքական հարթությամբ հնչեցվող, որտեղ ինքներդ էլ գիտեք, որ այդ գնահատականները երբեմն իրարամերժ են։ Մի դեպքում գնահատականն այն է, որ եկեղեցին ունի ասելիք, բայց չի ասում, եւ երբ այնուամենայնիվ որոշ, ասենք, առանցքային հարցադրումների առնչությամբ եկեղեցին իր ասելիքը ասում է, եւ բնականաբար պարտավոր է չէ ամեն մի քաղաքական զարգացման, ասենք, գործընթացներին արձագանքի հակառակ, ուրեմն գնահատականն է լինում։ Այսինքն շահը, շահից ելնելով, եթե համապատասխանում է, բնականաբար ցավոք այդպես է։ Եթե օբյեկտիվորեն գնահատական տրվեր, վելուծվեր, սա բոլորովին այլ խնդիր կլիներ, բոլորս եք փորձենք հասկանալ, թե սահմանը որտեղ ենք տանում, որտեղ բոլորի համար շահեկան է, որ ավելորդ միջամտություններ չլինեն թե քաղաքական իշխանությունների եւ թե բնականաբար եկեղեցու կողմից, բայց երբ դա հարմարեցվում է իրավիճակին, թե իրավիճակում, ուրեմն, սահմանադրության խախտում կամ եկալ իրավիճակում նույն
ասենք մտքի արտահայտությունը հակառակը պետք է խրախուսվի, սա հերոուն չի կարող մեզ տանել։ Հիմա ինչու՞ն է առանձնահատկությունը իմ պատկերացմամբ Հայաստանի ծառայելական Սուրբ Եկեղեցու, որ ինքը հարկադրաբար իրականացրել է պատմական որոշակի փուլերում բավականին տևական փուլում ըստ էության պետականություն, որտեղ երբ ասում ենք պետականության բացակայություն, սա մի փոքր հարաբերական է։ Չի եղել ազգային պետականություն, որտեղ գաղութացված երկիրը չէր կարող ունենալ ազգային պետականություն։ Բայց բնականաբար եկեղեցին կամա թե ակամա իր վրա վերցրել է որոշակի գործառույթներ, որոնք միանշանակ բնորոշ են եղել պետությանը։ Այս կամանչապով դրանք բնորոշ են եղել նաև այլ եկեղեցիներին, բայց մեր իրողությունը, մեր պատմությունը այնպիսին է, որ եկեղեցին մի փոքր ավելի լայն շրջանակնով է դա հարկադրաբար վերցրել, անկամ օրենսգրքեր է գրել, որտեղ հիմնական այն օրենսդրական ակտերը, օրենսգրքերը, որ մենք այսօր համարում ենք պատմամշակութային հուշարձաններ, դրանց հեղինակները բնականաբար եկեղեցու սպասավորներ են եղել, աշխարհիկ որևէ մեկը չի առ այսօր առանձնացել նրանց բժշկագիտության մեջ։ Այդու նաև բժշկագիտության մեջ։ Եվ իրենք իրականացրել են նաև դատավարություններ, քրեական, քաղաքացիական ու հստակ էսի տարանջատում չի եղել։ Եկեղեցիները վավերացրել են փաստաթղթեր, անգամ քաղաքացի իրավական բնույթի գույքի իրավունքների հետ կապված, այլ չեմ ասում բնականաբար ամուսնության, ամուսնալուծության, մահվան, ծննդի եւ այլն։ Այս ամենը, երբ մենք դիտարկում ենք խորհրդային գաղափարախոսության տեսանկյունից, բնավ ընդունելի համարվել չէր կարող, եւ շատ հրապուրիչ դարձավ ֆրանսիական պոստուլատը, որ այո, պետք է կրոնական կազմակերպությունը տարանջատվի եկեղեցուց, հա, պետությունը պետք է տարանջատվի եկեղեցուց, եւ այստեղ ավելի շատ հուզում էր խորհրդային բոլշևիկյան, ասենք, կառավարությունը մի բան, որ եկեղեցին չունենար որևէ ազդեցություն ժողովրդի նկատմամբ, զանգվածների նկատմամբ, իրենք ազատորեն կարողանային ոչնչացնել եկեղեցական գույքին, ինչ որ արեցին, մի հատվածում մի քիչ ավելի ակտիվ, հետո մի քիչ ավելի пассив, բայց որ հետևողականորեն եւ համոզմունքները, եւ կրոնական գույքը, հուշարձանները, եկեղեցիները, վանքերը ոչնչացվում էին, դա բոլորի համար գաղտնի չէ։ Իսկ ոչնչացնելու համար, որպեսզի դա չկարողանար դրան համարժեք ինչ որ ազդեցություն ունենալ, արձագանք ունենալ, բնականաբար այդ պոստուլատը շատ հրաշալի էր իրենց գաղափարախոսության տեսանկյունից։ Եվ ի վերջո նրանք, ովքեր կարող էին արձագանքել եւ պայքարել այդ, այսպես ասած, հակաեկեղեցական, հակաաստվածային քաղաքականության դեմ, ի վերջո ինչ արվեցին, հետապնդվեցին, ակսորվեցին, գնդակահարվեցին։ Եվ մենք լավ է, որ ընդունենք զոտ քաղաքակիրթ հասարակություն Երևանի տեսանկյունից, շատ հրաշալի է, որ մենք ասում ենք՝ լավ, մենք աշխարհիկ պետություն ենք, դա ողջունելի է, եւ գտնում ենք, որ կրոնական կազմակերպությունները պետք է իրենք են նաեւ երաշխավորված դինեն, որտեղ դա նաեւ երաշխիք է, երբ խոսում ենք տարանջատվության մասին իրենց համար, բայց դա ըստ էության մոտավորապես 70 տարիների ընթացքում եղել է բացարձակապես դատար գաղափարախոսություն, որովհետև նույնքերբ եղել է բազմակուսակցականության գաղափարախոսություն, բայց իրականում եղել է միակուսակցություն, այլ չեմ ասում, որ այդ կուսակցությունը չի եղել բարի զբունի իմաստով կուսակցություն, դա եղել է պարզապես պետական իշխանությամբ օշտված կառույց, անգամ սահմանադրությամբ ամրագրված եղել 6-րդ հոդվածով նախորդ սահմանադրության, որ կրմբան, ասենք, կուսակցությունը համարում է ղեկավար ուղղություն տվող ուժ, իսկ դա նշանակում է, որ բոլոր կարևորագույն պետական իշխանության հետ առնչող որոշումները միայն ընդունվում են կենտրոնում, չկար բացարձակապես։ Այսինքն, եթե դուք իսկապես տարանջատվածությունը համարում եք շատ սկզբունքային հարցադրում, նույն սկզբունքայնությունը մենք չենք տեսնում կուսակցությունների պարագայում։ Ես չեմ ասում, որ մեզ համար գոնե այսօր շատ ցավոտ հարց է նաև Արցախի իրավական կարգավիճակը, բայց տեսեք, երբ խորանում ենք, բոլորիս էլ հայտնի է, որ Արցախի կարգավիճակը կանխորոշվել է ոչ թե պետության կողմից, ոչ թե, չգիտեմ, կրոնական կազմակերպության կողմից, ընդամենը կավբյուրոյի կողմից։ Մարտի 16-ին տեղի ունեցել է որոշում, եւ ինչ որ միտեղ կանոնով գծել են, գտել են, որ այդ տարածքը պետք է համարվի Ադրբեջանի կազմում գտնվող նորանկախ պետության, նոր ձևավորված ավելի ճիշտ պետության կազմում։ Եվ հարց է առաջանում, եթե մենք այնուամենայնիվ գտնում ենք, որ այս սկզբունքը կիրառել են նաեւ բնականաբար ասկան այսօրվա ժողովրդավարական պետության պայմաններում, պետք է հասկանանք, որ այս տարանջատվածությունը չի կարելի ուղղակի պատկերացնել իրավիճակային եւ ասել, որ որևէ ազդեցություն եկեղեցին չի կարող ունենալ պետականության նկատմամբ, եւ պետությունը իր հերթին չի կարող իրավակարգավորումներ անել, որոնք ընդունելի կլինեն, ասենք, նույն եկեղեցու համար։ Եթե դուք եկեղեցու ամբողջ գույքը ոչնչացրել եք, այս պայինել դուք պետականացրել եք իր գույքի հսկայական մի հատված եւ դրանից շահ եք ստանում,
նույն ասենք մատենադարանի ձեռագիր գրականությունը, գրքերը, ապա պետք է դրան փոխադարձ դու կարողանաք կամ իրենց փոխհատուցում տալ, որը հսկայական գումարների հասնում եւ ողջամիտ էլ չէ այսօրական կալել, որ պետությունը իր սուր պայմաններից Սուրբ Էշմիածինը չի էլ ուզում։ Հասկանալի է, չի ուզում իրավիճակը գնահատելով, երբեք եկեղեցին չի գնա ինքալին, ասի ինչ չի տարկրում տնտեսական, սոցիալական ձեր սուղ վիճակը, կան ընդհանուր իրավական կանոններ, եթե պետությունը վնաս է պատճառել, երբեմն գիտեք ինչ, երբ նման դատողություններ են կանում, ասում են, բայց այսօրվա Հայաստանի Հանրապետությունը նախկին խորհրդային պետության իրավաջորդը չէ, հարգելիներս, խոսքը սեփականության վերականգնման մասին է։ Եթե իրավաջորդը չի, ապա ինչպես է ինքը դարձել նույն, ասենք, մատենադարանի սեփականության իրավաջորդը։ Եթե իրավաջորդ չէր, պետք է այդ գույքը վերադառնա նախկին սեփականատիրոջը, անկամ սեփականատիրոջը վերադարձնելու խնդիր չի դրվում։ Դրա համար, երբ անում ենք դատողություններ, պետք է իսկապես կարողանանք մի փոքր մեր դատողությունների մեջ լինել ավելի հնարավորինս ձերբազատված որևէ քաղաքական, որևէ կրոնական վերապահումներով, այդ ժամանակ ստացվի ոնց որ մենք ավելի ողջամիտ ենթադրենք։ Պարոն Դանյան, այստեղ նաև մի քիչ կեղծիկ կա, կամ երկակի ստանդարտներ կան գնահատման առումով, տեսեք, այն նույն մարդիկ, որոնք այդ հարկային քաղաքականության առումով քննադատում են, որ ինչու չի հարկվում, ասենք, մոմավաճառությունը, իրենք արևմտյան կողմնորոշում ունեցող հիմնականում մարդիկ են, գոնե ինչքան որ իրենք են հայտարարում իրենց, տեսնում ենք իրենց հայտարարությունների մեջ քաղաքական, տեսեք, իրենք այդպես են ասում, բայց մոռանում են, որ նույն Գերմանիայում պետական մակարդակով հարկ գոյություն ունի, որը տրամադրվում է կրոնական կազմակերպությունների, իրենք ասում են, որ եկեղեցին իրավունք չունի միջամտելու պետական քաղաքականությանը, կամ գործառույթներ իրավունք չունեն ունենալու, ինչը որ մենք չունենք իրականում, գործառույթ կոնե, մոռանում են, որ լորդերի պալատում մոտավորապես 22 տասնյակ եպիսկոպոսներ եւ արքեպիսկոպոսներ կան որպես անդամ այդ պալատի եւ մեծ ազդեցություն ունեն, եւ այս շարքը կարելի է անընդհատ թվարկել, ասենք այս երկակի չափանիշները ամեն դեպքում նկատելի է իրենց կողմից։ Համամիտ եմ ձեզ հետ, որ երբ մենք լավագույն փորձը վերլուծում ենք, այդ լավագույն փորձը ցավոք ոչ միայն երկակի, այլ բազմակի ստանդարտներով ենք, չափանիշներով ենք և ընկալում, և մեկնաբանում, և փորձում հրանցնել համրությանը, և դուք միանգամ են ճիշտ եք, որ եթե մենք ողջամիտ ենք համարում արևմտյան Եվրոպայի քաղաքականության ինչ-ինչ մոտեցումներ, դիրքորոշումներ, սկզբունքներ, ապա պետք է դա ամբողջության մեջ քննարկենք, սա մեկ, և տեսնենք, ասենք, մեր ասելիքին հակառակ զարգացումները, և հետո մի բան էլ, գիտեք ինչ, ինքս էլ արևմտյան Եվրոպայի արժեքներին դավանում եմ, բայց դավանում եմ այնքանով, որքանով դրանք համահունչ են մեր ազգային պետական շահերին, որ պահին, որ ես այստեղ տեսնում հակասություն, ինձ համար դրանք համամարտկային արժեքներ չեն։ Եվ գիտեք, մի լավ միտում եմ ես նկատում, նաև արևմտյան Եվրոպայում այս արժեքների գնահատման նաև տեսանկյունից, եթե հիշում եք, ժամանակին դրանք հրամցվում էին իբրև միջազգային արժեքներ, և շատ խելամիտ գտնվեցին, որ աստիճանաբար դրանք արդեն կոչվեցին եվրոպական արժեքներ, որտեղ չի կարող Եվրոպան մշակել արժեքներ և դրանք հրամցնել որպես համամարտկային և միջազգային։ Մենք ունենք ասիական երկրներ, որոնք իրենց սեփական արժեքները ունեն, արժեհամակարգ ունեն, դու կարող ես իրենց հետ չհամաձայնվել։ Օրթոդոքս աշխարհը իր արժեքները ունի, օրինակ։ Միանշանակ։ Եվ եթե դուք ձեր ստեղծած արժեքը, թեկուզև բավականին քաղաքականության տեսանկյունից հասունացած, ժողովրդավարության տեսանկյունից հարուստ փորձ ունեցող հատվածում այն ամենանիվ համարում եք միջազգային, դուք վանում եք մյուս հատվածին, և երբևիցե չի կարելի ակնկալել, որ նույն ասիական կամ ձեր կողմից մատնանշված այդ ուսմունքները կարող են ընդհանուր եզրեր գտնել, դուք ի սկզբանե փակում եք դուրը, համարելով դրանք միջազգային։ Ես հիմա ուղղակի ողջունում եմ, որ վերագնահատվել է այս մոտեցումը, և դրանք պարզապես կոչվում են եվրոպական արժեքներ, որոնց հետ ես մեծ մասամբ համամիտ եմ, բայց պետք է նաև հասկանալ, եվրոպական արժեքներն էլ այդքան միասնական չեն։ Մենք շատ լավ տեսնում ենք, որ արևմտյան Եվրոպայում արդեն կան տարբեր մոտեցումներ, ընդունենք խառնամուսնության հետ կապված, տարբեր մոտեցումներ երեխաների որդեգրման հետ կապված, չկան միասնական արժեքներ, որ երբեմն հրամցվում են։ Նույնը վերցնենք, ասենք, որդեգրման, ես կներեք մասնավոր օրինակ եմ ուզում բերել, Շվեյցարիան բացարձակապես ոչ մի նշանակություն չունի որդեգրման համար, թե
ծնողները տարապում են, ասենք հիվանդության, որևէ հիվանդության, թե ոչ, դա համարվում է հումանի, ասենք իրենց հումանիզմի սեփական ընկալումների տեսանկյունից միանգամայն ընդունելի։ Բայց նույն ասենք Գերմանիան դա համարում է ոչ իրավաչափ, ընդհակառակը իրեն գտնում է, որ պետք է անգամ բժիշկները տան եզրակացության, թե առաջիկա 20 տարիների ընթացքում կա հավանականություն, որ ծնողները կարող են որևէ հիվանդությամբ տարապել, որը համատեղելի չի լինի երեխաներ որդեգրելու, նրանց խնամելու, նրանց հետ փոխհարաբերվելու անգամ տեսանկյունից։ Հիմա սրանցից ո՞ն է եվրոպական արժեքը։ Իհարկե բոլորս էլ լավ հասկանում ենք, որ կան գրված եւ չգրված միջազգային իրավունքի սկզբունքներ եւ չափանիշներ, բայց կրկնում եմ, որը մենք վավերացնում ենք, բնականաբար անցնելով որոշակի բարդ ընթացակարգեր, մենք դրա պատասխանատուն ենք։ Մենք նկատեք անգամ համանդրությամբ շատ զգուշավորություն, իմ կարծիքով բավականին հիմնավորված զգուշավորություն դրսևորեցինք եւ ասացինք, մենք պատասխանատու ենք միայն մեր կողմից ընդունված վավերացված միջազգային իրավունքի չափանիշների համար։ Համաթանու միջազգային իրավունքի նորմերը մեզ համար ընդունելի չեն։ Դրանք վաղը կարող են ընդունվել կամ կիրառվել, մեկնաբանվել մի այնպիսի կտրվածքով, որ մենք կարող ենք շատ բան կորցնել, այդում նաև Արցախի, ասենք, իրավական կարգավիճակի հետ կապված հարցերը։ Մենք այսօր արդեն վավերացված միջազգային պայմանագրերի հետ փոխհարաբերության տեսանկյունից ենք խնդիր տեսնում։ Եթե մենք այդ դռները մի փոքր ավելի շատ բացենք, անկանխատեսելի զարգացումներով հանդերձ մեր կորուստը շատ մեծ կլիներ։ Պարոն Դանիելյան, ռուսական մի մուլտֆիլմ կա, ես թարգմանաբար կասեմ, Ոզնին մարախուղի մեջ։ Երբ մարախուղի միջով անցնում էր գնալու արջի մոտ, աստղերը հաշվելու, այնտեղ իհարկե նաև այսպես Ռուսաստանի կամ խորհրդային միության հետ կապված խորհրդաբանությունը կա, այդ արջի պատկերը, եւ մարախուղի մեջ ինքը ամեն ինչ կիսատ էր տեսնում։ Ձիուն տեսավ սկզբից, որին հետո վերջում հիշում էր երազական վիճակով, հետո այնտեղ գետի միջով այսպես պարկած սիրուն անցավ եւ ասում էր, որ գետը այդպես կտանի իրեն, նույն գլոբալիզացիա հետ կարող ենք համատել, որ այսպես ընկել ենք գնում ենք։ Այս պայմանագրերը, որ մենք ստորագրել ենք, մենք ամբողջության մեջ տեսել ենք դրանք մեր հասարակության մեջ կիրարկելի, թե պարզապես այսպես ամեն ինչը մարախուղի մեջ ենք տեսնում եւ վերցրել ենք այնտեղ մարախուղի մեջ, ունեցածը կորցրեց այստեղ, այնտեղ էր նայում, հաց էր տանում արջի համար եւ այլն։ Թե այսպես նայեցինք այս կողմ, այն կողմ, մերը մի պահ կորցրեցինք եւ գտնելու կարիք ունենք, այդ սա ինչի մեջ ենք մենք հիմա։ Ձեր մտահոգությունը չափազանց հիմնավորված է եւ եթե չլիներ այդ մտահոգությունը նաեւ ընդունենք սամդրագետների մոտ եւ սամդրական բարեփոխումների համար գոնե պատասխանատու հանձնաժողովի պատասխանատու անդամների մոտ, մենք կթողնենք այն իրավակարգավորումները ինչպես որ կա։ Բայց եթե նկատեցիք, մենք այնուամենայնիվ գնացինք կտրուկ քայլերի եւ մեծամասամբ սա ընդունվեց, ընկալվեց եւ իշխող, ասենք, քաղաքական ուժերի եւ անդիմադիրների կողմից։ Դրանցից մեկը նա էր, որ այսօտեւ ասում ենք, լավ, անգամ եթե կա ընդունենք խիստ անհրաժեշտություն պետական իշխանության տեսանկյունից որևէ միջազգային կառույցի կազմակերպության միանալու, բայց որը ինչ որ չափով կհանգեցնի ինքնիշխանության սահմանափակման, թեկուզ չնչին չափով կհանգեցնի, այդպիսի միջազգային պայմանագրեր այսօտեւ կարող են ընդունվել միայն հանրակրկվեի միջոցով, այսինքն ինքնիշխանության տերը ժողովուրդը ինքը պետք է իր դիրքորոշումը հայտնի, եթե համամիտ է, մենք կգնանք դրան։ Սա ձեր մտավախության շարունակությունն է։ Եթե մենք համարենք, որ շատ լավ տեսնում ենք, մեզ համար պարզ եղանակ է, ամեն ինչ տեսանելի, ակնկալելի, մենք ոչ միայն այս պահին ենք վավերացնում, այլ վստակ պատկերացնում ենք, թե 20 տարի հետո ինչի կհանգեցնի այդ միջազգային պայմանագիրը, մենք այդ քայլին չենք գնան։ Սա մի կողմից, երկրորդն իհարկե դու կարող ես ասել, արդյոք ցանր բերը չեք դրել ժողովրդի վրա, չէ՞ որ ժողովուրդը կարող է նաև սխալվել։ Իսկ հանրակրկվեն երբեմն այնպիսի ընթացակարգերով ժամկետներում է իրականացվում, մարդիկ են նաև իրենց իրավական մշակույթով պատրաստ չեն բոլոր հարցերը համարժեք ընկալելու։ Հաջորդ խնդիր ուղղակի պետք է լինի նա, որ մենք այնուամենայնիվ մի մոնիտորինգ անենք, հասկանանք, թե որ միջազգային պայմանագրերը վավերացնելիս, կնքելիս մենք մի փոքր շտապողականություն ենք դրսևորել։ Որևէ խնդիր չկա, պետությունները կարող են եւ հետագա կիրառման տեսքում տեսնել, որ որոշ քայլեր այնուամենայնիվ եղել են մի փոքր շտապողական։ Ես հիմա թույլ տվեք կոնկրետ միջազգային
պայմանագրեր չանվանեմ, բայց եթե միջազգային պայմանագրերը բերում են գենդերային քաղաքականության այնպիսի դրսևորումների, որոնք հարիր չեն մեր քաղաքականությանը, եւ ինչու միտեղ պետքա բերեն օրենսդրական փոփոխությունների, որոնք այսօր նաեւ խնդրահարույց կլինեն նաեւ սահմանադրականության տեսանկյունից, մենք պետք է ուղղակի ասենք, որ այս հարցում մենք սխալվել ենք։ Սա իմ դիրքորոշումը, որպես իմ տեսակետը նկատուկ, եւ մենք պատական չի, որ ընտանիքի բնորոշումը բոլոր դեպքերում վերանայեցինք, տվեցինք այնպիսի բնորոշում, որպեսզի հետագայում որևէ մեկը անսահման, այսպես մեկնաբանության արդյունքում չպատկերացնի ընտանիք իր ընկալմամբ։ Շատ հստակ տվեցինք, թե ու միջև տղամարդու, միայն տղամարդու եւ միայն կնոջ միջև կողմերը պետք է լինեն կին եւ տղամարդ, չի կարելի ամուսնություն պատկերացնել մեր սահմանադրական ձևակերպումների շրջանակներում, ասենք նույն ասեռականների միջև դա բացառվում է։ Դուք հանդիպում եք իհարկե գնահատականների սահմանադրության հետ կապված, որի իբրև թե այդպես չի եւ այլն, բայց սահմանադրության այնքան պարզ է գրված, որ ես երբեմն ավելորդ եմ համանում դա անգամ մեկնաբանել։ Այս տեսանկյունից ես համամիտ եմ ձեր հետ միանշանակ, բայց կարծում եմ, որ հետագայում պետք է շատ ավելի հետևողական լինենք այս հարցերում, որտեղ գիտեք ինչ, շատ հաճախ տեսեք, ասում ենք, որ բայց մարդու իրավունքներն են, չէ՞, սահմանափակվում։ Այս բոլոր միջազգային պայմանագրերը կառուցված են մարդու իրավունքների եւ ազատությունների պաշտպանության հենքով։ Ինչ եք դուք դրան խոչընդոտում։ Ես 1-2 նկատառում կուզենայի հնչեցնել։ Նախ, միջազգային պայմանագրերը չափից դուր շատ են ընդունվում, եթե նկատել եք վերջին շրջանում արագ-արագ դա դարձել է ինչ-որ հաշվետվություն կամ գործարարության նման մի բան, բիզնես ծրագիր է կարծես թե իրականացվում, ինչ-որ կառույցներ արագ-արագ ստեղծում են միջազգային պայմանագրեր, հաստում են նրան, որ դա ընդունվի, դրա դիմաց բնականաբար գումարներ են ստանում, բայց չմոռանաք, որ միջազգային պայմանագրերը մի ամբողջ իրավական համակարգ են կանխորոշում, դրա բովանդակությունը։ Շատ դինելով հանդերձ, շատ ինքնին միգուցե խնդրահարույց չի, բայց սկսել են միմյանց հակասել։ Հակասում են ոչ միայն միջազգային պայմանագրերը, այլ և միջազգային պայմանագրերի համարժեք գործող միջազգային կազմակերպությունները։ Երբ մենք հարցումներ ենք ուղարկում միջազգային կազմակերպություններին այս կամ այն հարցի առնչությամբ, թե ինչպիսին է ձեր դիրքորոշումը, կստանում եք իրարամերժ պատասխաններ։ Սա արդեն մեզ պետք է հազանգ լինի, որ ամեն ինչ միասնական չի և հստակ չափանիշներ չկան, ուրեմն կա ընդհակառակը բավականին մեծ զանգված, որը հանգեցրել է որակի հանգմանը։ Երկրորդ խնդիրը, որի վրա մենք պետք է ուշադրություն դարձնենք, դա այն է, որ ըստ էության, երբ ասում ենք մարդու իրավունքներ, ազատություններ, պետք է հասկանանք, որ մարդու տարբեր սոցիալական խմբեր կան, որոնց շահերը մրցակցության մեջ են։ Մենք ասենք ամուսնության օրինակը բերենք, մենք ասում ենք մարդ, բայց հասկանում ենք տվյալ դեպքում ծնողներին, բայց մոռանում ենք, որ երեխաների իրավունքը գերակայում է ծնողների իրավունքին, եւ եթե դուք մի բան եք առաջարկում մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից, առաջին հերթին պետք է գնահատեք երեխաների շահերը։ Եթե դրա արդյունքում երեխաների շահերը ինչ-որ միտեղ ավելի խոցել են դառնում, դա ընդունելի լինել չի կարող։ Եվ այս տեսանկյունից մենք ասում ենք, մենք ձեզ հետ համամիտ ենք, բայց իմացեք, եթե երեխաների իրավունքը ոտնահարվում է, ուրեմն ձեր բոլոր տեսակի առաջարկությունները, ենթադրությունները, տեսակետները մեզ համար ընդունելի չեն։ Բայց վերադառնում ձեր արտահայտած կարծիքին, նոր իմիջայլոց սամադրա իրավական կարգավորումների միջազգային պայմանագրերի հետ կապած, ոչ միայն կապած միջազգային կառույցների, իմ խորին համոզում շատ ավելի հուսալի են, եւ պետք է նաեւ գործնականում մեր արհեստավարժությունը, մեր նաեւ կառուցակարգերն ու ընթացակարգերը ուղենք նրան, որ նման դեպքեր ուղղակի բացառվեն։ Պարոն Դանիելյան, վերջին աղմուկ հանած, այսպես ասած, օրինագիծը վերաբերում էր ընտանեկան բռնություններին։ Ընտանեկան բռնություններ մեր երկրում կան, չենք կարող ժխտել, չենք կարող ասել, աչք փակել, իրականությունը դա է։ Եվ ասեմ, որ չգիտեմ քանի տարի առաջվա հետ մենք կարող ենք համատել, բայց առաջ նույնիսկ անզեն աչքով երևում է, ավելի հարգանք կար մեծի նկատմամբ, մեծ ավելի հոգատարեր փոքրի նկատմամբ, ընտանիքում սիրո մտնոլորտ կար ինչ-որ իմաստով, բայց նաև չեմ կարող այս ամենը պայմանավորել միայն սոցիալական իրավիճակով։ Ինձ թվում է նաև բարոյահոգեբանական, մեր հասարակության բարոյահոգեբանական վիճակն է անկում ապրել։ Եվ մյուս կողմից բերվում է մի օրինագիծ, որը մեր ընտանիքները նկատում են որպես վտանգ իրենց անձնական տարածք ոստիկանի եւ սոցիալական աշխատողի մուտք գործելու։ Այսինքն իրենց անձնական տարածքն է եւ օրենքով հնարավորություն է տրվում որոշակի պետական աշխատողների, որ մուտք գործեն կամ հասարակական, չգիտեմ ինչպես է կարգավորում, մուտք գործեն իրենց անձնական ընտանեկան տարածքը։
Ինչպես պետք է այս հավասարակշռությունը պահպանել, որ ընտանիքում բռնությունների մենք կանխարգելման ի վերջո խնդիր ունենք։ Բալականին, գիտեք, արդյական հարցը մենք մի առիթով արդեն դրան անդրադարձել ենք, դա ճիշտ, իմ կարծիքով ճիշտ ասպեկտներով եք խնդիրը դնում։ Երբ ասում ենք ընտանեկան բռնության մասին նորեզրության անհրաժեշտություն այն տեսքով, ինչ տեսքով, որ մշակվել է, դրվել է շրջանառության մեջ, չկա, անմիջապես արժանանում ես մեղադրանքի, թե բա դուք չեք տեսնում, որ կա մեղադրանք և ինչ ու միտեղ կա բռնություն և այդ բռնությունը ինչ-որ չափով աճում է։ Եվ դուք ճիշտ եք ասում, որ այո, մենք դա նկատում ենք, աճում է։ Բայց ինձ հետաքրքրում է մեկ այլ հարց. Ինչո՞ւ մենք անում ենք օրենսդրական այս փոփոխությունների միջոցով նոր կառույցներ, նոր ծախսեր, սա հանգեցնելու իրավիճակի բարելավմանը, թե այլ ավելի վատթարացմանը։ Եթե կհանգեցներ իրավիճակի բարելավմանը, որևէ մեկը դրան դեմ չէր լինի։ Բայց ամուր խնդիրն այն է, որ ընդամենը մենք անում ենք մի քայլ, որի հետևանքները, ինչպես քիչ առաջ էին մենք խոսում, դեռ հստակ չենք պատկերացնում, չենք էլ հաշվարկել, չենք էլ վերլուծել, իսկ ընդհակառակը տեսանելի է, որ այդպիսի իրավական ակտերը միայն բերելու են ընդամեն անհարկի ծախսերի և ընդամենը մարդկանց բորբոքվածության, չլուծելով ամբողջ խնդիրը։ Դրա համար էլ ասում ենք, որ մենք տեսել ենք այդ օրենքները կիրառում անգամ Բելարուսում։ Բելարուսը այսօր չի կարող բարձրանալ որպես ժողովրդավարական քաղաքակիրթ երկիր, բայց Բելարուսը ընդունել այս օրենքը, ընդունել 3 տարի առաջ։ Բայց մոռանում ենք, որ այդ օրենքը չի ընդունվել այն գոնե խմբագրությամբ, ինչ խմբագրությամբ մենք ենք առաջարկում, գոնե իրենք այնքան խելամիտ են գտնվել, որ հանել են այն վտանգավոր նորմերը, որոնք բացարձակապես չեն կարող հանգեցնել ընդունենք բռնությունների նվազմանը։ Այդպիսի օրենք է գործում, ընդունվել են նաև Ուկրաինայում, Ղազախստանում, ես բերում եմ այն երկրների օրինակները, որոնք եւս միջազգային կազմակերպությունների հետ այս փոխհարաբերությունների արդյունքում ստանձնել են պարտավորություններ, որ այո, մոտակա ժամանակաշրջանում իրենք շատ ավելի վաղուց ընդունել են այդ օրենքները, բայց փոփոխություն չկա։ Եվ եթե կան հակառակը, ճիշտ հակառակը, այսինքն այս երկրներում, երբ այս օրենսդրության անգամ տեսեք ինչու միտեղ մեղմացված տարբերակով օրենսդրական ակտեր ընդունվել են, նրանք արդյունք չեն տալիս։ Իսկ եթե մենք միջամտությունը այստեղ մեծացնում ենք, երբեմն անհարկի միջամտությունը, պետք է պատրաստ լինենք հասկանալու, որ դա չի բերելու բացարձակապես բռնությունների նվազմանը, բերելու է շատ ավելի վատարագույն հետևանքները։ Ես համամիտ եմ ձեզ հետ, որ խնդիրը միայն սոցիալական հարթության վրա չէ, յուտական ապահովության խնդիրը չէ։ Նույնիսկ մենք բոլորս էլ շատ լավ գիտենք օրինակներ մեր առօրյա կյանքից, երբ ծնողների նկատմամբ, իրենց ամուսիների նկատմամբ, կանանց նկատմամբ վերաբերմունքը շատ ավելի հանդուրժողական է, նաև խնամքի տեսանկյունից պարտավորություններ ստանձնելու տեսանկյունից մարդիկ շատ ավելի պատրաստական են, երբ չունեն դրա համար կարծես թե բավարար սոցիալական յուտական պայմաններ, բայց ընդհակառակը մարդիկ, որոնք ունեն դրա հնարավորությունը, աշխատում են այդ պարտավորությունները ինձ հետ ծերու պահել, այդում նաև ծնողների խնամքի հետ կապած։ Հետևաբար իսկապես պետք է նշենք, որ ամեն ինչ փոխկապակցել միայն սոցիալական հարթության վրա սխալ է, բայց սոցիալական խնդիրները ասել, որ էական չեն, դրանք կարևոր չեն, դա կլինի մյուս ծայրեղությունը։ Եվ հետևաբար, եթե կան միջոցներ նոր ստորաբաժանումներ ստեղծելու, նոր, չգիտեմ, կենտրոններ ստեղծելու, ես գիտեմ, որ այդ միջոցները հիմնականում կլինեն ոչ թե պետական միջոցների հաշվին, այլ այն միջազգային կառույցների, որոնց համար սա շատ լավ էքսպերիմենտի փորձարարության ինչ-որ մի հնարավորություն է։ Այս միջոցները պետք է ուղղվեն նրա համար, որ մենք կարողանանք իսկապես կարիքավոր ընտանիքներին աջակցել իրենց աշխատանքով, չգիտեմ, որևէ սոցիալական օգնության, և իհարկե այստեղ պետք է շեշտադրում արվի, դուք ճիշտ նկատեցիք, նաև ինչ-որ միտեղ հոգեբանական օգնության։ Դա իհարկե առավել ազդեցիկ է, երբ անում են եկեղեցին։ Ես նաև գիտեմ, որ եկեղեցին շատ ավելին է անում, քան ընդունված է դա ցույց տալ։ Որպես կանոն մյուս, ասենք, եկեղեցական կազմակերպությունները, աղանդավորական շարժումները կարողանում են շատ արագ դա գովազդել։ Եվ իրոք մարդկանց մոտ տպավորությունն այն է, որ ընդունենք հայ առաքելական Սուրբ Եկեղեցին, աշխատում է մի փոքր զգուշավոր լինել այս հարցերում, մինչդեռ չկա այդ զգուշավորությունը, բայց և իրենց մոտ որտեղ գրվել է մի քաղաքականություն, որ պետք չի ամեն ինչը հանրությանը ներկայացնել իբրև թե հաշվետվություն։ Արվեց դեր ազդեցությունը կերևա, բայց անգամ ես տեղյակ եմ, որ կատարված աշխատանքը դեռևս համարվում է բարելավման կարիք ունեցող, նոր խողովակներ են փնտրվում, նոր եղանակներ, ես իմ մոտեցումն է, թե ինչպիսին կլինի պրակտիկան, չգիտեմ, բայց նաև պետք է ես կներեք, այստեղ մի դրական քայլ համար իմ արտարադատության նախարարության քայլը, որ իրենք այնուամենայնիվ հանեցին օրինագիծաշրջանառությունից և գտան, որ
արմատապես վերանայելու կարիք կա։ Եվ ինչ խոսք այս շրջանում մենք պետք է փորձենք մեր մոտեցումները հասանելի դարձնել արտարադրության նախարարությանը։ Շողակաթ հեռուստաընկերության եթերում օր 6-րդն է, և մեր զրուցակիցներ Գևորգ Դանիելյանը։ Մնացեք սիրով խաղաղության մեջ։